New York-ի Metropolitan թանգարանը ամեն տարի հրապուրում է միլիոնավոր մարդկանց, ովքեր ցանկանում են ծանոթանալ մշակութային անզուգական հավաքածուների հետ։ Վերջերս, սակայն, արվեստի սիրահարները դիմել են միջազգային մարմիններին Սիրիայի պատմական հնությունները փրկելու հարցով։ UNESCO-ի գլխավոր տնօրեն Իրինա Բոկովայի կարծիքով մշակութային ժառանգության պահպանումը նույնքան կարևոր է, որքան մարդկանց կյանքը փրկելը։ Բռնությունները սիրիացիներին անզոր են դարձրել ավերածությունները կանխելու և իրենց ամենաթանկարժեք հնությունները պաշտպանելու գործում։ Այժմ թանգարանների միջազգային խորհուրդը հրապարակել է վտանգված հուշարձանների կարմիր ցուցակ, որը կարևորում է մշտական անհետացման եզրին կանգնած սիրիական մշակութային հարստությունների պահպանումը։ Կարմիր ցուցակը համաշխարային համայնքին տեղյակ է պահում նաև ոչնչացման և մաքսանենգության վտանգի ենթակա արժեքավոր իրերի, ինչպես օրինակ միջնադարյան խեցեղենի և մետաղե աշխատանքների գոյության մասին։ Միացյալ Նահանգների արտգործնախարարի օգնական Ann Richard-ն ասել է, թե Սիրիայի ժառանգության պահպանման գործում աշխարհը չի կարող սպասել պատերազմի ավարտին։ Մենք պետք է այդ աշխատանքը հիմա սկսենք, քանի որ Սիրիայի արժեքավոր հնությունների պահպանումը չափազանց կարևոր է Սիրիայի ժողովրդի համար։ Սիրիայի մշակութային ժառանգության փրկումը մարդասիրական անհրաժեշտություն է, ասել է Ann Richard-ը։ Մինչ պատերազմը շարունակում է ավերել Սիրիան, Դամասկոսից մինչև Հալեբ, UNESCO-ի ղեկավարները հուսով են, որ այս նախաձեռնությունը կնպաստի աշխարհի հնագույն հրաշալիքներից մի քանիսի պահպանմանը։ Արաքսիվան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։